Պետքարտուղար Մայք Մայք Պամպեոն կարծում է, որ Չինաստանն Ամերիկայի համար ավելի մեծ վտանգ է ներկայացնում, քան Ռուսաստանը։ Այս վարկածը Ամերիկայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հնչեցրել է ասորիսում։ Պամպեոին հարցրել են, թե որ երկիրն է առավել վտանգավոր Ամերիկայի համար, Չինաստանը թե Ռուսաստանը։ Արտասահմանյան տերության կողմից Ամերիկայի համար ամենալուրջ սպառնալիքը գալիս է Չինաստանի կոմունիստական կուսակցությունից, պատասխանել է պետքարտուղարը։ Նրա խոսքով չինական կոմկուսը հզորացնում է իր զինված ուժերը, այն ներթափանցել է Միացյալ Նահանգներ, այնպես ինչպես դա չի արել Ռուսաստանը։ Ըստ Պամպեոյի, Ամերիկայում Չինաստանի պատճառով տասնյակ հազարավոր աշխատատեղեր են ոչնչացվել։ Դրանք անընդունելի գործողություններ են։ Նախագահ Թրամփը թույլ չի տա, որպեսզի դա շարունակվի, ասել է պետքարտուղարը։ Գլխավոր դատախազ Ուիլյամ Բարը նախորդին ասել էր, որ Չինաստանը Ռուսաստանից ավելի ակտիվ է, ինչ վերաբերում է այդ երկրներին վերագրվող ազդեցությունն ամերիկյան ընտրությունների վրա։ Բարին հարցրել էին, թե որն է երեք պետություններից Ռուսաստան, Չինաստան կամ Իրան ավելի համառորեն փորձում միջամտել ամերիկյան ընտրական գործընթացին։ Ես կարծում եմ, որ դա Չինաստանն է, պատասխանել էր նախարարը։ Ես եկել եմ այս եզրակացության, քանի որ տեսել եմ հետախուզական տվյալները, ասել էր նա։ Ապա նա պարզաբանել էր, որ խոսքն Ամերիկայի վրա ազդելու ենթադրյալ փորձերի մասին է։